Салам алейкум. А мы сейчас находимся в древнейшем историческом азербайджанском городе Ереван. Что-то у вас тут как-то очень плохо освещают, ребята, по сравнению с нашим любимым Баку. Սոցիալական ցանցերում շրջանառվում է Երևանում նկարված մի տեսանյութ, որն իբր նկարահանել են ադրբեջանցիները. Սրանով ուզում են ցույց տալ, թե իբր մեր ազգային անվտանգությունն անքան թույլ է, որ նրանք կարող են անարգել հասնել մեր մայրաքաղաք. Սա ադրբեջանական քարոշչամեքենայի հերթական անարժեք քայլն է. Առանց դրամաբանության էլ պարզ է, որ տեսանյութը կարող էր հեղինակել ցանկացած օտարերկրացի զբոսաշրջիկ, բայց ոչ ադրբեջանցի. Առավել ևս, որ տեսանյութի վրա ձայնագրած ձայն դնելն ընդամենը մի քանի վայրկյանի գործ է. Քանի որ ադրբեջանական կողմը դիվանագիտական և գործնական հարթություններում լուրջ հաջողության հասնելու հնարավորություն չունի, ստիպված էժանագին միջոցների է դիմում քարոշչամեքենան գործի դնելով տեղեկատվական դաշտում։